ծանոթացած արդյունքներին ես կո եմ մարդուններից, թե ինչպես հանդես եկամ, բայց ինչ վերաբերում է օլիմպիադային կարևոր մասնակցություն է այդ կարգախոսով ես չէի առաջնորդվում, բայց ամենայն դեպս Եվրոպայի մրցումներից հետո չնախատեսված վնասվածքներ եղան, բոլորը ոչ էին Ֆյորդեից հետո հաջողվել էր բարելավել ցուցանիշները, եվրոյի նոր կիլոգրամներ տեսանք Եվրոպայի առաջնորդ չեմպիոնությունից հետո։ Այդ կիլոգրամները, այն կիլոգրամները չէր, որ ես այն նախատեսե, ու եթե մարզումներն ընդանալի պլաններին համապատասխան, ես ավելի կարող ունեի հարցնել, բայց թե նրա մասին արդեն ուշ է խոսելը, բայց ես մի ամիս, երկու ամիս ընդհանրապես չմարզվեցի ես այդ հետո։ Ինչ է տեղի ունեցել։ Մեջքիս մի այլ դրամը, որը կապ չուներ իմ վնասվածքի հետ։ Մեջքիս վնասվածքի պատճառով։ Օլիմպիական չեմպիոնի կիլոգրամները ցիչում են այն կիլոգրամներին, որը գոյանում 2009 թվականին ցույց եք տվել։ Առհասարակ ինչպես մեկնաբանեք այս փաստը։ Իմ մարզումները ընդհանայն իմ պլաններով, իմ նախատեսածով ես կարողանայի կրկնել, չեմ ասում իմ կիլոգրամները, բայց ամենայն կարողանայի պարգապայքարել մեդալի համար։ Դե այն ժամանակ բավականին երիտասարդ էի։ Օքսանա Ստիվենկոյին կարողացաք հետևում խոսել։ Հիմա բնականաբար շատ ավելի դժվար կլինի հասնել այն կիլոգրամներին, ինչ ասել են ինձ հասնել նախկինում, բայց Վերջին հարցից որպես զրույցի ամփոփում, Ռիոն արդեն անցյալում է, օլիմպիական խաղերն ավարտված են, ինչ պլաններ ունեք, ինչ մրցաշարեր կան առջևում, որոնց պատրաստվում եք մասնակցել։ Որովհետև շատ մեծ ցանկություն ունեմ մասնակցելու բալիկ Եվրոպայի առաջնությանը։ Կաների վնասվածքներ, դու զննում անցել ես ընդ։ Այնտեղ ամեն ինչ զննել են, բան տեսել են։ Ոտրված չի բա։ Սնկածել այլ մկաններ, ամդեր մոդեր, ուղված մկաններ կան, մոդեր։ Եվ ուսով եմ, որ վիրանդությունից հետո ամեն ինչ լավ լինի։ Անրանք ցավալի պատահականություններ, թե ինչ-որ տեխնիկական դրիպաստան։ Ցավալի մոդեր։ Ասենք 5,583,000-ական բավականին բարձր միավոր։ Բարավակ, բավականին բարձր գնահատական էր, ըստ պլանավորացի պետք է բարդ կատարել, բարդ կատարել։ Ես ասեմ, օլիմպիական չեմպիոն չէ, բայց Եվրոպայի մեջ դրիվ հնարավորություն ունի։ Դե ունել ասենք այնտեղ թեթև վնասվածքը չեմ արտահայտում։ Մենք ինչ որ բան ենք չարեցին, բայց ասենք դաստակի վնասվածք ուներ, ոչ չունի շատ չէր կարող։ Դե ցույց է տալի բարդ հարցում ու դրա համար որոշեցինք չունենք։ Իմ կարծիքով, եթե հենց առաջորդ նման կատարվեր բարդությունը, ստանալ բավականին դարձեր գնահատական 15-ը ըստ բարդության արդեն ինքը որ վերջում ճիշտ ձևի չի չար, ուտի մեր մասնակետներն են ասում արդեն 3-10-ականի սկալ, որը ու իրա բարդությունից է 4-10-ականի, ուղղակի արդեն դե մենք դժվացինք ու հասկացանք, որ ինչ արել։ Բայց որ եզրափակիչ չեն մտել, մենք շատ ուրախ ենք, սպասում ենք, իրոք գնացել ենք մեդալի, ունենք հնարավորություն չստացվեցինք, հուսով եմ կպարապենք, աշխատենք, ինչ որ թերություններ, ուրեմն ունենք, մենք մեր մեջ պետք է մանգակ գտնենք ու հուսով եմ, որ հաջորդ մրցումներին մենք կարողանանք։